Վորոնեժի մարզում ճամփեզրին մի քանի րոպեով կանգառած ավտոբուսի ուղևորները սարսափելի անակնկալի են եկել։ Մոտ 100 կիլոմետր ժամ արագությամբ մեկ այլ ավտոբուս, չկարողանալով արգելակել, մխրճվել է կանգնած մեքենայի մեջ։ Երկու ավտոբուսները Մոսկվայից մեկնում էին Ռուսաստանի հարավային տարբեր շրջաններ։ На месте происшествия погибли 4 Տեղում զոհվել է 4 մարդ, ավելի ու հիվանդանոցում մահացել է եւս 1 կին։ Այս պահին 9 մարդ հիվանդանոցում է։ Եվս 8-ը դիմել են բուժօգնության, բայց գիշերն արդեն դուրս են գրվել 9 վիրավորների վիճակը միջին ու ծանր աստիճանի է։ Трое больных находится, одна из них больная. Երեք հիվանդ անմիջապես վերակենդանացման բաժանմունք են տեղափոխվել։ Վիրավորները հիմնականում կոտրվածքներ են ստացել, մեկը ողնաշարի կոտրվածք ունի։ Ավտոբուսներից մեկում վթարի պահին եղել է Լևոն Ղազարյանը, վթարի ստուժած Հայաստանի քաղաքացիներ չկան։ Ուդար сильный был, как вообще это происходило? Нормально, да, хороший удар был. Հարվածը ուժեղ էր, չգիտեմ քանի մարդ կար ավտոբուսի մեջ, ես քնած էի։ Вы спали, да? Потому что я сам спал. Հարուցվել է քրեական գործ վարկածներից մեկն այն է, որ վթարի պատճառ դարձած ավտոբուսի վարորդը հնարավոր է քնել էր։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։